Եթե մենք տեսնենք, թե ինչ փոփոխություններ է եղել ենթադրենք 18 թվականից հետո, բևեռացվել է ահավոր, քաղաքականացվել է մամուլը, քիչ է մամուլը, որը որ մեդիան, որը որ իր համար ամենակարաշնային է հենց հասարակության այդ աշխատանքն է, ավելի շատ են սկսել բացահայտ ասել, որ մենք այո, աշխատում ենք այսինչ քաղաքական ուժի համար։ Թափանցիկության տեսակետից կան փոփոխություններ, մի քիչ ֆիկտիվ, որովհետև հիմա արդեն օրինակ պետական ռեգիստրում լրատվամիջոցները իրենց իրական շահառուների ինֆորմացիան պարտավոր են ներկայացնել։ Հեռարձակվող լրատվամիջոցներին ներկայացնում հիմա արդեն բոլոր լրատվամիջոցները իրենց իրական շահառուների մասին ինֆորմացիան ներկայացնում են։ Ինչ որ դեպքերում դա ֆիկտիվ է լինում, շատ չի տարբերվում, իսկ եթե ավելի խորը process է, բայց ժամանակի ընթացքում դա գուցե կօգնի ավելի թափանցիկ տեսնել լրատվամիջոցների, որոնք որ կան։ Այդ տեսակետից process-ը, բայց ես ուրիշ բան եմ ասում, այսինքն ենք ժամանակին գուցե մարդկանց դժվար էր հասկանալ, այս ինչ լրատվամիջոցը որ քաղաքական ուժի համար է աշխատում, ինչ որ դեպքեր ակնհայտ էին, հա։ Հիմա ավելի պարզ է, եւ այսինքն այդ մեջտեղը չի մնացել, շատ քաղաքականացել, այդ իր ազդեցությունը ունենում է, ինչով է ունենում, որ ասենք ցանկացած ինֆորմացիա ներկայացվում է կամ այս կողմից, սպիտակ, այս կողմից կամ սև, եւ այդ բևեռացվածությունը շատ ուժեղ ազդում է լրատվամիջոցների վրա։ Պլյուս իմ կարծիքով, իմ տեսնելով, լրատվամիջոցների համար ավելի դժվար է դարձել, որովհետեւ մեկ է այդ ֆինանսական դաշտը փոխվել է եւ ավելի դժվար են դարձել ֆինանսական միջոցներ հայթայթելը լրատվամիջոցների համար։ Մի քանի տարբերակ կա։ Գովազդային շուկա, որը որ տարբեր գնահատականներով կրճատվել էր, հիմա մի քիչ աճում է, բայց կրճատվել էր, հատկապես դեռ հեռուստատեսային շուկան ընդհանրապես կրճատվում է, ինտերնետը աճում է, բայց դեռ բավարար չէ, եւ այդ համակարգով լրատվամիջոց պահելը բարդացել է։ Բաժանորդագրությունները դեռ այդպես կուլտուրա չեն դարձել, բաժանորդագրություններով մարդիկ բաժանորդագրվեն, ուղիղ գումար տան լրատվամիջոցին, եւ դա բավարար լինի, կան փորձեր որոշ լրատվամ ինտերնետային լրատվամիջոցներ, բայց դեռ բավարար չէ։ Եվ դրամաշնորներն են, որ օգտվում են լրատվամիջոցներին, դա էլի իրականում դաշտը կրճատվել է եւ ավելի դժվար է դարձել իրենց ծրագրերը իրականացնելու համար խմբագրություններին միջոցներ հայթարարել, թե՞ դրամաշնորային ծրագրերով։ Եվ միուսը լի արդեն սև քաղաքական ֆինանսավորումն է, որը որ ցավոք եղել է, կարծում եմ հիմա էլ կա, դա էլ իր առանձնահատկությունները ունի։ Եվ այդ ամեն ինչը, այդ բևեռացվածությունը ազդում է լրատվական դաշտի վրա։ Հանրային հեռուստատեսությունից ավելի շատ էին մեր սպասելիքները, շատ ավելի շատ, քան մենք։ Կան փոփոխություններ, հիմա որ խոսում եմ նույն մարդկանց հետ, ցավոք հանրայինը ինքը իր համար լսարանի հետազոտություն չի անում, առաջ անում էր, հիմա չի անում, ինչ դժվար է հասկանալ, բայց գուցե կրթական, մշակութային, շոու բիզնեսի տեսակետից փոփոխություններ կան, եւ ֆիլմերի ընտրության եւ այլն, բայց լրատվության տեսակետից առնվազն իմ մոտ, ասեմ շատերի մոտ սպասելիքները ավելի շատ էին։ Գուցե ավելի լավ է վիճակը համեմատած մինչեւ 18 թվականի հետ, չգիտեմ, սեր ցուցակների, թեմաների եւ այլն, բայց իմ համար ակնհայտ է, որ իշխող քաղաքական թիմը առնվազն ազդեցություն ունի հանրայինի լրատվականի եւ քաղաքական հաղորդումների վրա։ Եվ այդ այն ինչ որ ես չէի ուզի տեսնել, բայց ցավոք կա եւ մնացել է կամ փոխվել է, բայց կա։ Այն փոփոխությունները, որ մենք տեսնում ենք, այն վերաբերմունքը, որ տեսնում ենք լրատվական դաշտի նկատմամբ այս վերջի տարիներին, ինքը, այսպես ասած, իմպուլսիվ է եւ լավ չհաշվարկված։ Այսինքն երբեմն պարզ չի, ինչ են այս որոշումը ընդունում կամ չեն ընդունում։ Ընդհանրապես այս գործող թիմը քաղաքական եւ իշխող, իրենք կոմունիկացիան իրենց ամենամեծ մեծ խնդիրն է եղել, ու այդ արտահայտվում է, այսինքն նույն ասենք որևէ օրենսդրական փոփոխություն, հա, որևէ փոփոխություն իրենք անում են, գոնե նախորդ կոմունիկացիան հասարակության հետ խոսեն, այդպես միանգամից բերում են, հետո խնդիրներ առաջանում, բուզումներ, քննարկումներ, հետ քայլ անել կամ չանել, եւ այդ բարձի համակարգված չի։ Իրականում դեռ անցյալ տարվա ապրիլին հասարակական կազմակերպությունները լրագրողական կառավարության, այսինքն արտահայտության նախարարության եւ ազգային ժողովի մամուլի հարցերով զբաղվող հանձնաժողովի հետ ընկեցին մի մեմորանդում մտադրությունների մասին, որպեսզի բոլոր փոփոխությունները, որ կարվեն, արվեն փաթեթով, խորհրդակցելով, բայց փաստորեն ոչ միշտ ապահվում այդ համաձայնությունը, եւ ասենք որ արտահայտություններից մեկը դրա հենց այդ
օրենքի նախագիծն է, որը որ վերաբերվում է տեղեկատվության ազատության օրենքին եւ իրոք պարզ չէ այդ օրենքը, երբ որ սկսի աշխատել, ինչի վրա կազդի, ինչպես կազդի, բոլոր օրենքները մենք մտածում ենք իչարս կարող է գործադրվել եւ ինչ տեսակի բնապահպանական կամ այլ տեսակի ինֆորմացիա այդ օրենքի վրա հղում անելով չի տրամադրվի։ Այստեղ լավը այն է, որ կա աշխատանք, կա, այսպես ասած, քաղաքացիական հասարակության կողմից ճնշում ներքևից կամ կողքից զուգահեռ, կա խոսակցություն եւ կարծում եմ կա կամք, որ այդ փոփոխությունները, եթե նույնիսկ արվեն, այնպես արվեն, որ չազդեն դաշտի վրա։ Ես եթե ազդեն, համապատասխան քայլեր կլինեն։ Նույնը ասենք, գիտեք, մի երկու ամիս առաջ, որ նոր օրենքի նախագիծ են վերել, որ դեռ նոր օրենքի նախագիծը արտակարգ դրությունների ժամանակ պատերազմական իրավիճակներում բովանդակությունը սահմանափակելու, ոչ տրամաբանված փոփոխություններ անելու, ինտերնետը վերահսկելու, անջատելու, ինչը կարող է պատերազմական վիճակի համար լինել, բայց ինչ որ դեպքերում դրանք բավարար չափով տրամաբանված չեն փոփոխությունները, բավարար չափով հասկանալի չեն եւ ռիսկեր են պարունակում։ Այդ բոլոր process-ներում դրականը այն է, որ կա հնարավորություն խոսելով փոփոխություններ անել։ Իսկ այդ միշտ է եղել, այսինքն ինչ-ի վերափոխություններ են շատ են եղել դեպքեր, երբ որ նախարարության այդ արտադրության երկար ժամանակ քննարկվել են նախագծեր, համաձայնեցվել են, աշխատանքային խմբեր են աշխատում, բայց ի վերջո մեկ էլ հոգ կառավարությունը ընդունել են ինչ որ ուզել են ընդունել։ Եվ ասենք, ոչինչ չի կարող բացահայտել, որ այս կառավարությունն էլ ինձև կվարվի, այսինքն այդ անընդհատ process է, ասում ինքը բացասական շատ միտումներ ունի, դրական այն է, որ այդ աշխատանքը գոնե ընթացքի մեջ է եւ կարող ենք փոխել, հույս ունենք, որ կարող ենք փոխել։ Արտահայտ միտում են նկատվում, տպավորություն կա, որ իշխանական պատգամավորները սկսել են դոսիեներ հավաքել, այսպես չակերտավորների վրա հրապարակում են, ով որտեղ է բնակարան առասարակ, Կարծում եմ էլի կոմունիկացիայի խնդիր է իրենց մոտ։ Ես ճիշտ ասած հույս ունեմ, որ դա համակարգված չի, պայմանական ասած այդ ձեր ասած կամ ձևակերպված ընդհանուր դոսիեներ հավաքելը լրագրողների վրա չի արվում պետական ռեսուրսները օգտագործելով, այսինքն դրա մեջ ոստիկանությունը, ազգային անվտանգությունը խառնված չէ, եւ գուցե ինչ որ անհատ պատգամավորներ իրենց նախաձեռնությամբ սկսում են ինֆորմացիա հավաքել լրագրողների մասին, որտեղ բաց աղբյուրներ կան։ Այսինքն այնպես ինչպես լրագրողն է ինֆորմացիա հավաքում, այդպես էլ իրանք են լրագրողի վարքեն դրսևորում, բայց այստեղ նույնպես, այսինքն այդ ընդհանուր միտումը բան անել, ճշտամանալ լրագրողների հետ այդքան էլ հասկանալի չի իմ համար, որովհետև այո, եղել են հրապարակումներ եւ դրանք իրավունք ունեն, որովհետև լրագրությունը դա այս պահապանշան ֆունկցիա, ոչջտոկ ֆունկցիան միշտ ունեցել է եւ ունի, եւ դա շատ կարեւոր է, որ գրվի այդ ռիսկերի մասին, որոնք որ կան։ Այդտեղ խոսակցությունները բնակարանները ինչպես են ձեռք բերվել, ինչքանով է թափանցիկ դա եղել, իսկ եկամտարկի վերադարձովը եղել, թե չի եղել, ինչ պրոցեսի, դա առանձին խոսակցություն է։ Բայց նույնիսկ եթե լրատվամիջոցների հրապարակումներին կան տեղեր, որտեղ որ կարելի է կոմունիկացնել, խոսել, կարծում եմ ավելի խելամիտ կլինեին նույն պատգամավորները, ընդդիմադիր, իշխանական, որևէ քաղաքական գործիչները, լավ հանրային գործիչները ավելի խելամիտ կլիներ, երբ որ դա կոմունիկացնեին խոսելով, հարցազրույցնելով, հանդիպելով, ոչ թե այսպես ագրեսիվ թշնամական, այսպես ասած, հայտարարություններով կամ սոցիալական ցանցերում գրառումներով։